Վայ, Նայիրի Սարգսյանն է։ Հա, ծափողջուններով։ Բարև ձեզ։ Ով եմ ճանաչում, ողջունում եմ ձեզ։ Չենք ուզում մեր մյուս Նայիրի հետ համեմատել, դրա համար ասենք մեր Նայիրի։ Նայիրա, ցավոք Նայիրի Սարգսյան։ Ես մոռանում եմ, բայց իրան միշտ լայքում եմ, միշտ լսում եմ։ Գրագետ, շատ Երանի վերևներում նստած շատ հայամետ խոսում եք։ Շնորհակալություն։ Հիմա պետք է Շատ հարգում ենք ես ձեզ։ Ձեր նմանները որ շատ լինեն, Այո, այո, մեր երկիրը կբարգավաճի։ Շնորհակալություն։ Մենք կզարգանանք, մենք պիղծ ժողովուրդ ենք, նոր կրթվելու կարիք չունենք։ որ ինքը անպայման Կրթվողները իրանք են, որ պիտի կրթվեն, հիմա ցեղասպանությունը ոնց ա եղել։ Ու անուն ազգանուններն էլ գրեն։ Եթե իհարկե ունեն, ուրեմն իրանք չունեն։ Ցեղասպանված ազգ չէ, իրանք ազգ չեն, որտեւ իրանք հայ չեն։ Հայերը բոլորը գիտեն, որ ցեղասպանված հայություն է այս։ Ուղղակի խնդրում ենք անեն օրենքներ, առարկայական լուծումներ, որովհետև իրանց հետ խոսելու, երկխոսելու տարբերակ չկա, իրանք չեն հասկանում երկխոսությունը։ Իրանց հետ պետք է խոսենք պարտադրանքի լեզվով, այսինքն գործուն մեխանիզմները դրենք ու պարտադրանք ու կատարեն։ Իրանք Չեն օրենքները ուզում նենց են լսեն անում, երևի։ որ ոչ մեկը տեղյակ չլինեն։ Հետո գային, որ արդեն գալիս է տուժ տուգանքներ, նոր ժողովուրդը տեղյակ է։ Նույնը առաջ Այդ ինձ ավտոների համար էր, որ կշեռքների տուգանքներ էին ակցիզներ։ անում, ամեն ինչը նրանք սովորել են, դա սովորական բան է։ Ժողովրդին սովորացնում են իրանց վրա տուգանքներով։ Բայց էսի ավտո ինչի որ 5000, 10000-ով մարդիկ պրծնեն։ Մի անգամից այնտեղ իմ կարծիքով 300 է, թե 420 է արդեն դարձրել, գները ամեն օր բարձրացնում են ու այդ ձևի մարդիկ անդադ պետքա տուգանքներով սովորեն։ Ուրեմն ամեն մի խախտման համար 420 000 պետքա մուծեն։ Ուրեմն եթե այդ օրենքները սովորելու համար, ուրեմն մի քանի միլիարդ ամեն մի առևտրականի պետքա, որ կարողանա լրիվ օրենքները իմանա։ Ետ դա իմ կարծիքով իրականություն է։ Թղթագրում բառը ընդհանրապես դուրս գա այս շրջարկի փոքր միջին բիզնեսին վերաբերվող 10%-ը լինի մի հատ հաշվարկված, ուսումնասիրված տրամաբանությանը մոտ տոկոս, որովհետև 10% շրջանառությունից դա եկամուտի 10%-ը չի, դա 20-ից ավելի, 20-30% է, այսինքն ով գիտի ինքնարժեքը ինչքան է, որ պետք է այդ շրջանառությունից այդքան գումար գնա։ Ոսկին թուղթ չունի, ոսկին ծախեց 700 դոլարով, 300 հազարով ոնց է ինքը 10%-ը վճարելու։ Շրջանառության խոսքը նրա մասին է, որ գումարը մեծ է, օգուտը քիչ։ Դա բոլորը գիտեն, ամբողջ աշխարհում է այդպես։ Այսինքն կոպիտ ասած, ես եթե վաճառեմ 300 հազար դրամ ինչ-որ ապրանք, ինձ մնալու է 10-12 հազար դրամ, որովհետև մենք պետք է հաշվի առնենք օրվա գինը, մենք չենք կարող օրվա գնից ավել ասել։ Դա միջազգային գինը։ Դոլարն էլ չեմ կարող ես ոչ բարձրացնել, ոչ ցածր, ճիշտ է։ Ես ենթակա անձ եմ առևտրին։ Այսպիսի անորոշությունների պայմաններում։ Դա մի կողմ դրած։ Ահան, ես այդ 300 հազար դրամի մեջ 12 հազար դրամ պահելու համար պետք է 30 հազար առանձին հաճախորդից ուզեմ, ասեմ, տանեմ տան պետությանը, հա, 10%-ի դեպքում, քանի որ ես այդ ձեռքբերման համար թուղթը չկա։ Տատանողականության մեջ ոսկու եւ արծաթի բնագավառի, կներես Անջան, որովհետեւ ես մեր բնագավառը էլի ասեմ, ես բնականաբար ես հենց նոր նշում ենք այն մասին, որ առանց ուսումնասիրության օրենք դնելը դա հիմարության, տգիտության վերջնակետն է։ Եթե դու չես եկել այդ ոլորտը ուսումնասիրել, ես խոսում եմ նրանից, որ անշուշտ երբ որ խոսում է իրանց հագուստի վաճառքից, ես բան չեմ հասկանում։ Ինքը երբ որ ես խոսում եմ իմ ոսկու ոլորտից, նա չի հասկանում։ Դուք այդ ոնց եղավ, որ դուք առանց ուսումնասիրության օրենք եք փոխում, առանց հասկանալու որտեղ է ճիշտը, որտեղ է սխալը, որ դու ոչ թե ժողովրդին ստիպես, որ նա գա կանգնի այստեղ էս անձրևին, ոչ թե աշխատի իր վարկ, տոկոս, ամեն ինչը փակի, հա, բերես դու հասցնես նրան, որ ինքը գա բողոքի։ Եվ ասեմ ավելին, մենք այն մարդիկ ենք, ովքեր չենք լքել երկիրը ու հայրենասերներ ենք։ Մի արեք նենց, որ մենք պայքարենք, հասցնենք հեղափոխության։